Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման եւ խաղաղության պայմանագրի 3 հիմնական սկզբունքները համաձայնեցված են։ Փաշինյան։ Կարծում ենք, որ 2023-ին կապահովենք առնվազն 7.2% տնտեսական աճ։ Վահե Հովանիսյան։ Սլովենիան կօգնի Լեռնային Ղարաբաղից փախստականների աջակցության ծրագրերին։ Ադրբեջանը մարդասիրական օգնության հերթական խմբականակն է ուղարկել Ուկրաինա։ Էրդողանը կարևորել է Թուրքիայի դերը տարբեր հակամարտությունների կարգավորման հարցում։ Իսրայելական բանակն ընդլայնում է ցամաքային գործողությունները Գազայի հատվածում։ Հիասթափված են Ղարաբաղական երկրներից Համասի քաղբյուրոյի անդամ։ Դաղստանցիները ներխուժել են Մախաչկալայի 7-ավական իսրայելի ժամանացարյաների գտնելու։ Անկարգությունների 60 մասնակից է ձերբակալվել։ Բլինքենն ու Ֆիդանը քննարկել են Գազայի իրավիճակը։ Մոլդովան արգելափակել է ռուսական միջազգային կայքերի հասանելիությունն իր տարածքում։